Մենք մեր սերը պահեցինք երազներում, շշուկով ասված աղոթքի նման, որ միայն Աստված է լսում, որովհետև իրականությունը արդեն զբաղված էր, և փողոցները նեղ էին մեր ճակատագրերի միասին քայլելու համար, ու ոչ էլ կարմիր լուսամփոփ, որի տակ համբուրվեինք, ոչ էլ անգամ մի մայթ, որում երկուսիս ոտնահետքերը իրար կողքի կմնային։ Իրականության մեջ իրավունք չունենք անգամ մեր անունները նույն նախադասության մեջ դնելու։ Մենք սովորեցինք սիրել առանց մեկս մեկիս շունչը զգալու, աչքերով, որոնք երբեք երկար չէին նայի, ձեռքերով, որոնք գիտեին, եթե դիպչեն, ամեն ինչ կփլվի։ Քաղաքը մեզ համար դարձավ դատավոր, յուրաքանչյուր պատուհան վկա, յուրաքանչյուր քայլ վտանգ, յուրաքանչյուր լռություն երդում չթողնելու։ Գուցե անցնենք 1000 անգամ իրար կողքով ինչպես անծանոթներ, բայց ներսում մեր սրտերը կգոռան մեր անունները։ Փողոցի մարդիկ անգամ շենքերն ու պատուհանները չեն հասկանա, թե ինչքան հարազատ ենք մենք իրար։ Եվ առավոտները մենք նորից կապրենք, բայց աչքերով քնած մարդկանց նման, երազելով։ Սուրճի գոլորշում մեջ քեզ եմ տեսնում ամեն առավոտ։ Գրողը տանի, երբեմն այնքան իրական եմ երազում, որ 2 բաժակ եմ սուրճը պատրաստում, հետո հասկանում եմ, երազանք է քեզ հետ սրճելը։ Մենք միասին ենք առանց հանդիպելու, գրկում ենք առանց դիպչելու, երազում ենք առանց հոգնելու, և դա մեր ամենաազնիվ տեղն է։ Իրականությունը զբաղված է մեզնից բացի ամեն ինչով, իսկ մենք զբաղված ենք իրար չկորցնելով։ Եվ այդ գաղտնի երազանքները կմնան մեր ամենաիրականը, լռության մեջ սիրելու արվեստը։